կորուստ է բոլորիս համար։ Լավագույն ընկեր ենք կորցրել, մեծ հայրենասեր, թիմակից, նաև առաջին հերթին կորուստ է նաև համայնքի համար, որովհետև այս կարճ ժամանակում Վոլոդյան հասցրեց անել ահռելի աշխատանք, սիրվել, հարգվել համայնքի բնակիչների կողմից և բոլորի համար է մեծ կորուստ։ Գիտեմ, խոսքեր չկան, ծանր է առաջին հերթին իհարկե։ Դեպքի մասով ինչ ասել, 2 օր անցել արդեն և դեռ ոչ կասկածյալ կա, ոչ մեղադրյալ, ոչ որևէ մեկը հայտնաբերվել կամ ձերբակալվել է։ Իրավապահ մարմինների պատասխանատվությունն է երկրի ղեկավարի գլխավորությամբ, որովհետև անկախ նրանից, թե սպանության պատճառները ինչն են, սպանի վարկածներ չեմ ուզի քննարկել, բայց երբ ավտոմատի կրակահերթով մարդիկ են սպանվում փողոցում, միանշանակ իրավապահ համակարգի բացթողումն է։ Երկրով մեկ վխտում է ապօրինի զենքը և փոխանակ դրանով զբաղվեն, իրավապահ համակարգը չգիտես ինչով է զբաղվում և այո, արդեն 2 օր է անցել է և առնվազն որևէ տեղեկություն չկա կասկածյալների, ձերբակալվածների։ Հույս ունենք, որ մեղավորները կպատժվեն, մենք անելու ենք առավելագույնը, որ հետևողական ենք լինելու առնվազն գոնե հաշվի առնելով, որ իրավապահ համակարգի պատասխանատվությունն է և օրենքի շրջանակներից դուրս որևէ լուծում չունի այս հարցը, մեղավորները պետք է բացահայտվեն և դատարանի առջև խիստ պատիժ կրեն։ Այս օրերին այս ամենի տակ որոշակի շրջանակներ քաղաքական ենթատեքստ են դնում, ինչը բորբոքել էր շուկայականների էմոցիաները, նրանք պնդում են, մեղադրում են, ասում են, դուք ոնց որ ուրիշի մահվան հաշվին փորձում եք դիվիդենդ հավաքել, այստեղ որևէ քաղաքական պատվեր չկա։ Քիչ առաջ Արմավիրի մարզպետը եկավ, ով ևս առավոտյան մեզ ասում էր, որ քաղաքական պատվերը բացառում է։ Դուք քաղաքական ենթատեքստ այս ամենում տեսնում եք։ Նկատել եմ նման ծայրահեղ մոտեցումներ։ Վոլոդյա Գլիկյանը առաջին հերթին իմ ընկերն է, մեր ընկերն է և մեր համար սա անձնական ողբերգություն է և այս պահին որևիցե մոտիվ չենք տեսնում և մեր դիրքորոշումը զույգ է, որ մենք կորցրել ենք մեր ընկերոջը և նաև խնդրում եմ բոլորին զերծ մնալ ծայրահեղ շահարկումներից։ Ծայրահեղը քաղաքական է նկատի ունեք և քաղաքական մոտիվ չեք տեսնում։ Ծայրահեղ քաղաքական ծայրահեղ շահարկումներից առնվազն այս պահին զերծ կմնանք որևէ մոտիվի մեկնաբանություն տալուց, իրավապահ համակարգի և իշխանությունների նաև պատասխանատվությունը կայանում է նրանում, որ հնարավորինս արագ բացահայտեն այս սպանությունը և դրանով փարատեն որևէ կասկած, որևէ մտահոգություն և դրանից բխող ծայրահեղ դրսևորումներ։ Նաև հիշենք, որ սպանվածներից մյուսը Վոլոդյա Գրիգորյանի ընկերը Կարենը, Ոստիկանության ծառայող։ Այո, որի հետ ես նույնպես մտերիմ եմ, ոստիկանության ծառայող է և ոստիկանությունը կարծում եմ նաև այդ մասով պատվախնդրություն պետք է դրսևորի։ Ի դեպ, ոստիկանապետն ու ներքին գործերի նախարարը քիչ առաջ այստեղ էին, դուք տեսաք, իհարկե որևէ բան չմեկնաբանեցին, չցանկացան խոսել և նորություն էլ չունեն, ճիշտն ասած, ասելու դեպքի հետ կապված։ Դուք իրենց ուղիղ պատասխանատվությունը տեսնում եք թերացման, վատ աշխատանքի կամ, չգիտեմ, ինչ-որ մատների արանքով նայելու մասով Բնական է, ընդհանուր իրավիճակին։ Երկրում հանցագործության չկանխարգելման պատասխանատվությունը իրավապահ համակարգի ղեկավարությանն է։ Նորից եմ կրկնում, առնվազն այն, որ երկրով մեկ վխտում է ապօրինի զենքը և այդ ուղղությամբ էական քայլեր չեն ձեռնարկվում, դա ծնում է հանցագործություն։ Այսինքն ոչ թե պետք է հենց այդ հանցագործության պահին կանխարգելվի, ես չեմ ուզում մասնագիտական մեկնաբանություններ տալ, բայց իրավապահ համակարգը շատ լավ է տիրապետում երկրում հանցագործության պոտենցիալ ունեցող շրջանակներին, առավել ևս փոքր բնակավայրերում, և այդ ուղղությամբ աշխատանքները թերացել են, ինչը Բարձի թողի վիճակում է։ Ակնհայտ է, որ հանրապետությունում հանցագործությունների կտրուկ աճը և նաև բեսպրիդելը արդեն այն մակարդակի է հասել, որ նման դեպքերը յուրաքանչյուր պահի կարող են պատահել։ Խնդիրը միայն Վոլոդյա Գրիգորյանի քաղաքական կարգավիճակը չէ, ցանկացած մարդու նման ձևի ողբերգական մահը իշխանությունների բաց թողումն է եւ այդ ուղղությամբ աշխատանքները էական թերանում են։ Եվ մի բան էլ, պարոն Առաքելյան, այս դեպքը, այս ողբերգական դեպքը կապ ունի արդյոք փետրվարին տեղի այս համայնքում նորից տեղի ունեցած կրակոցների եւ էլի ողբերգության հետ։ Այդ ժամանակ էլ մարդ Ես մեկը մյուսի շարունակությունը կապ Վոլոդյա Գրիգորյանը եւ իր ընտանիքը որևէ առնչություն չեն ունեցել այդ ամիսներ առաջ տեղի ունեցած դեպքի հետ, հետեւաբար բացառում եմ, որ այդ դեպքի հետ կապ ունենա, որովհետեւ որևէ առնչություն նման միջավայրի Գրիգորյանը չի ունեցել։ Բայց քաղաքական խմբային առումով հակառակորդներ են այստեղի այսպես խմբերի բաժանված են, այդպես ասենք։ Այո, եղել են որոշակի լարվածություն, այդ լարվածությունը նաև հրապարակային, դուք էլ եք ականատես եղել, բայց նման մտահոգություն, նման միտում Վոլոդյա Գրիգորյանի կողմից չի նկատվել, որովհետև գրեթե ամենօրյա շփման մեջ եմ եղել իր հետ, լծված էր աշխատանքին, ամենօրյա առաջիկա ամիսներին, նույնիսկ ավելի երկարաժամկետ ծրագրերով, այդ օրն է բարձր տրամադրություն ուներ, առաջիկայում հաջորդ շաբաթ նաև Փարաքարի տոնն էր, մեծ ոգևորությամբ պատրաստվում էր այդ օրվան ամբողջ թիմով, հետևաբար որևիցե մտահոգություն, որ հնարավոր է ինչ-որ մարդկանց հետ լարվածություն լինի, որը կարող է նման խնդիրների բերի, իր մոտ չի եղել միանշանակ։